Փառք օրը որդուն Սուրբ Հոգուն, ամեն։ Երեք մեր եկեղեցին նշում էր առաքյալների 12 Քրիստոսի 12 առաքյալների տոնը եւ գումարած Պողոս առաքյալի 13-րդ առաքյալի տոնը։ Եվ վաղվանից էլ գիտեք Վարդավարի պահքն է սկսում, այնպես որ պահքը մի լավ առիթ է, որպեսզի մենք վերանայենք մեր հոգևոր կյանքը, արդյոք Աստծո պատվիրանների համաձայն ենք ապրում, թե ոչ։ Դրա համար թե Հիսուսը, թե իր առաքյալները մեզ լավ օրինակ են տվել, այդ օրինակներից մեկը այսօր կքննենք միասին։ Ավետարանում գրված է, Ղուկասի ավետարանի 11-րդ գլխում գրված է, որ Քրիստոսի աշակերտները, առաքյալները մոտեցան Քրիստոսին եւ նրան խնդրեցին, ասեցին՝ «Մեզ աղոտ քանել սովորեցրու», ինչպես Հովանեսը սովորեցրել է իր աշակերտներին. «Մեզ աղոտ քանել սովորեցրու», ինչպես Հովանեսը սովորեցրել էր իր աշակերտներին. Այս պատմությունը կարդալուց տեսնում ենք, որ այն ժամանակ, երբ որ Քրիստոսը եկել էր եւ տարածում էր Աստծո թագավորությունը, մարդկանց համար աղոտ քանելը շատ կարեւոր էր փաստորեն։ Եվ այդ հոգևոր առաջնորդները, Հովանես Մկրտիչը, Հիսուսը, մնացած առաջնորդները հոգևոր որ կային, աղոտ քանել էին սովորեցնում իրենց աշակերտներին։ Սա այսպես ամենակարևոր գործերից մեկն էր, միգուցե ամենակարևորն էր։ Դրա համար մոտեցան եւ Քրիստոսի աշակերտները, այսինքն առաքյալները, որոնց տոնը տոնվում էր 3 եկեղեցում, մոտեցան եւ խնդրեցին, որպեսզի իրենց աղոտ քանել սովորեցնի։ Հիսուսն էլ ասեց. «Սովորեցես նրանց Հայր մեր աղոտքը»՝ այդ խնդրանքից հետո։ Սա ակնոցներս մոռացել են, բայց ոչինչ, Հայր մեր անգիր գիտենք, ասես, եթե հանկարծ մի տող մոռանամ, դուք կհուշեք։ Ուրեմն Հիսուսը սովորեցրեց նրանց ասելով, երբ որ աղոտք եք անում, այսպես աղոթեցեք, ով Հայր մեր, որ երկնքում ես։ Թող քո անունը սուրբ լինի, թող քո թագավորությունը գա, թող քո կամքը լինի ինչպես երկնքում, այնպես էլ երկրի վրա, մեր ամենօրյա հացը տուր մեզ այսօր, և ներիր մեր մեղքերը այնպես, ինչպես որ մենք ենք ներում մեր դեմ մեղավորներին, պարգևողներին, և մի տանիր մեզ փորձության, այլ փրկիր մեզ չարից, որովհետև քոնն է թագավորությունը, զորությունը և փառքը հավիտյանս հավիտենից, ամեն։ Ասա էր աղոթքը, որ սովորացրեց, և բոլոր հայրերը միաբերան ասում են, որ այս աղոթքի մեջ ամեն ինչ կա, ամեն ինչ կա։ Եվ այս աղոթքը, ինչպես ծառը, հաստաբուն ծառը արմատներ ունի, որը միջոցով ծառը կանգուն է և պտուղ է տալիս, ահա այս աղոթքը բոլոր աղոթքների հիմքն է, արմատն է և բանն է։ Հայր մեր, ինչու Հայր և ինչու մեր, ընդհանրապես Հայր մերի մեջ, որ տեսնում ենք, այս աղոթքի մեջ, ինչ որ խնդրում է, խնդրանքի մեջ ասված է՝ «Տուր մեզ», մեր, անդադ էս մեզ և մեր բառերն է շեշտում։ Այստեղ Քրիստոսը սովորացնում է իր աշակերտներին, որ խնդրեն որպես ընտանիք, որպես եկեղեցի, որպես ընդհանրություն, էգոիզմից, մարդկային էգոիզմից, ուրեմն ազատագրելու ճանապարհներից մեկն է։ Նաև սովորացնում է, որ Տեր Աստվածը, որ երկնքում է, նաև մեր Հայրն է։ Այսինքն, եթե մեր Հայրն է, այս ձեր կողքի նստած քույրերը, եղբայրները, այսօրվա բացականները և աշխարհի տարբեր անկյուններում եղող մեզ ծանոթ կամ անծանոթ քրիստոնյաները, մեր քույրերը և եղբայրներն են։ Եվ Աստվածը մեր բոլորի և նրանց բոլորի Հայրն է։ Եվ երբ որ մենք ասում ենք «Հայր մեր», բայց խնդիր ունենք քրոջ կամ եղբոր հետ, սրբերից մեկը ասում է, երբ որ ասում ես «Հայր մեր», տես, արդյոք պահում ես քո հոր խրատները, եթե ոչ, «Հայր մեր» ասելով դու սատանային ես հայր անվանում։ Խիստ խոսքեր են, բայց ճշմարտությունը սա է։ Եթե մենք ասում ենք «Հայր» և Աստծուն «Հայր» ենք համարում,
Եվ Աստծո ասածները չենք անում, այսինքն չենք ներում մեր քրոջը եղբորը, խնդիրներ ունենք մեր քրոջ եղբոր հետ, արտում ենք իրանց չենք սիրում, մենք ատելության հորն ենք ասում հայր սատանային, բաժանումներ առաջացնող հոգուն ենք ասում հայր, այսինքն սատանային. Ուրեմն այս պահքի շրջանը մեզ լավ նորից առիթ է տալիս եկեղեցին, որպեսզի քննենք մեր սիրտը. Ոչ թե ես քննեմ իմ կողքին նստած ես իմ ում սիրտը, քննեմ իմ սիրտը, երբ որ լսում ենք քարոզը, այս քարոզը խոսում է հատուկ քո համար, ոչ թե կողքինիդ համար, ոչ թե զոնքաճիտ կեսուրիդ համար, քո համար, քո, դու պետք է փոխվես. Այս աշխարհի մեթոդները գիտենք, հեղափոխություն են անում, իշխաններին բան են անում, կործանում են, սպանում են, պալատական հեղաշրջումներ են անում եւ այլն, որպեսզի փոխեն միջավայրը, թող փոխեն, մենք դեմ չենք, շատ հաճախ ավելի վատ է լինում, մեկ-մեկ լավ է լինում, չգիտենք, Աստված գիտի, ըստ Տեր Աստվածներ է ուզում փոխի, բայց ուզում է, որ մենք փոխվենք, եւ մեր միջոցով փոխվի մեր շրջապատը, հոգեվոր աշխարհը այսպես է փոխվում, մենք պետք է փոխվենք, եթե ես ամբողջ կյանքս աշխատեմ իմ կողքինին փոխեմ, ու ես չփոխեմ, ես քամու աշխատանք եմ անում, համ ինքը չի փոխվի, համ ես չեմ փոխվի, բայց եթե ես փոխվեմ, Տեր Աստվածը կարող է ինձ օգտագործել ուրիշին փոխելու համար եւ տարածելու համար իր թագավորությունը։ Ուրեմն հայր մեր, որ երկնքում ես, սուրբ թող լինի քո անունը։ Ահա տեսնում եք, խոսեցինք, որ այդ հայրը, որ երկնքում է, ինքը սուրբ է, բայց մենք այնպես պիտի ապրենք, որպես իրա զավակներ, որպեսզի իրոք իր անունը սուրբ լինի, մարդիկ տեսնեն եւ ասեն, սրանց հայրը, ծաս Տեր Աստվածը սուրբ է, եւ մենք որպես սրբի զավակներ պետք է սուրբ լինենք, նրա անունը մեր համար սուրբ պետք է լինի, հոր անունը, որը սուրբ է, այո, սուրբ է եւ հատուկ յուրահատուկ անուն պետք է լինի մեզ համար, մեր հոր անունը, որը վեր է ամեն անունից։ Ուրեմն եթե այսպես մենք նայենք, եթե մենք մարդկանց սիրում ենք, որոշ մարդիկ կան, որոնք մեզ համար այսպես հեղինակություն են եւ այլն, աշխատում ենք այդ մարդկանց ասասները անենք, չէ՞, մարդկանցն այսպես է, եթե իրոք մենք հեղինակություն ունենք կամ մարդիկ ունենք, որոնց սիրում ենք, պատվում ենք եւ այլն, աշխատում ենք իրանց ասասները անենք, մեկ-մեկ լինում է, որ համաձայն չենք իրանց ասասների հետ, բայց չենք ուզում ոնց որ իրանց սիրտը վշտացնենք եւ այլն, եւ աշխատում ենք անել, սա է ճիշտը։ Ուրեմն եթե մենք ընդունենք, որ մեր Տեր Աստվածը իր անունը սուրբ է, ուրեմն իր ասասները պետք է փորձենք անել, որպեսզի իր անունը սուրբ նա, որպեսզի մեր պատճառով, ինչպես Քրիստոսն էր զգուշացնում, հանկարծ մեր պատճառով Աստծո անունը չհայհոյվի, սա շատ ծանր մեղք է եւ դժվար ներելի մեղք է, մենք եթե այսպես ենք ապրել, որ մեր պատճառով մեր շրջապատի մեջ Աստծո անունը հայհոյվել է, ուրեմն պետք է ուշքի գանք եւ ուրեմն ամեն անգամ հայր մերը արտասանելուց մեխանիկորեն չարտասանենք։ Թող քո թագավորությունը գա, ասում է հաջորդ նախադասությունը, բայց մինչև թագավորությանն ասելը կուզենայի, որ այսօր ճիշտն ասած, անկեղծ ասած ձեզ, սիրելի քույրեր, եղբայրներ, ես սենց մի հատ թղթի մեջ սենց բան էի նախապատրաստել թագավորության մասին քարոզ, բայց իշկանով է լավ, որ Սուրբ Հոգին մեկ-մեկ արգելում է մեզ, մեկ-մեկ, որտեղ իրոք մենք չգիտենք մեր եկեղեցու կարիքը, բայց Տեր Աստվածը գիտի, դրա համար ուրեմն մարդկային այդ բաները, որ նախապատրաստում ենք, երևի ժամանակը չի, եթե Աստված կամենա, մի օր կգամ այդ թագավորության մասին այդ քարոզը կանեմ, եթե Աստված կամենա, բայց այսօր ավելի շատ Աստված սրտիս մեջ դրել էր, որ մի բանի մասին խոսենք, դրել էր, մոռացելի, հենց հիմա հիշեցի, որ մեղա գանք, մեղա, այս հայրները ես ուզում էի կարդայինք, որպեսզի մեղա գանք, այ հենց ինչ որ ասեցի, եթե Աստված մեր հայրը չի, մենք այնպես ենք ապրել, կարծես իր զավակները, չենք կարող ենք մեղա գալ,
Եկեք մեր սրտի մեջ, եթե ուզում եք բարձրացան, եթե ուզում եք ձեր սրտի մեջ ազատ զգացեք, բայց մեղայեք եք, մեղայեք գանք, որպիսի Տերը ների մեր մեղքեր։ Եթե իր անունը սուրբ չենք պահել, եկեք մեղագանք, որպիսի իր անունը սրբվի և սրանից հետո հաստատ որոշենք, որպիսի իր անունը սուրբ դառնա մեզ համար և մենք այսպես սրբորեն ապրենք և իր պատվիրանները պահենք։ Իր պատվիրանները ծանր բան չի, ասում է Հովհաննես առաքյալը։ Մենք շատ հաճախ սխալ բաներ ենք կարդում, լսում, քարոզներ ենք լսում, որ շատ ծանր է, հնարավոր չի Աստծո պատվիրանը պահել բան։ Հովհաննես առաքյալը, որը առաքյալ էր և Քրիստոսի հետ էր բնակվում, Քրիստոսի հետ 3 տարի ապրեց, հետո Սուրբ Հոգին իր մեջ էր մինչև իր կյանքի վերջը, ասում է ծանր բան չի Աստծո պատվիրանները պահելը։ Հիսուսն էլ ասում, ասում է «Իմ բեռը վերցրեք, քաղցրա և թեթև»։ Այո, ծանր բան չի, մենք գիտեք ինչի է ծանր, որտեվ չենք ուզում պահենք, եթե ուզենանք կհեշտանա, իրոք այսպես է։ Հիմա այսօր շոգ հա չեմ ուզում գամ քարոզի, տունը կնստեմ հենա զապիս ալնում, հետո կմիացնեմ կամ կլսեմ կամ չէ, դժվար է գալը, բայց որ վերկացանք, եկանք հեշտացավ, չէ, եկանք նստանք այստեղ, այսպես է Աստծո պատվիրանը, պետք է ընդամենը Աստծո պատվիրանը պահենք և շատ կհեշտանա, շատ կհեշտանա։ Թող քո թագավորությունը գա, ասում է հաջորդ ուրեմն խոսքը այս հայրմեր աղոթքի մեջ։ Սա ամենադժվար բանն է մեր մարդկանց համար, գիտեք ինչի, որովհետև մենք մարդիկս, բոլոր մարդիկ, Ադամից բռնցրած, մեղքը գործելուց հետո էլ իհարկե, դառել ենք էգոիստ։ Մենք բոլորս ուզում ենք մեր ուզածը լինի, մեր թագավորը, և մենք բոլորս մեր թագավորությունն ենք կառուցում մեր շուրջը, ուզում ենք մենք թագավոր լինենք։ Հիսուսը ապագա հոգևոր առաջնորդներին սովորեցնում էր և ասում էր, եթե դուք ուզում եք առաջինը լինեք, վերջինը եղեք, չէ, ասում էր, եթե ուզում եք ղեկավար լինեք, ծառա եղեք և այլն, այսպես սովորեցնում էր, որ իր թագավորության մեջ այս աշխարհի օրենքները չեն, այս աշխարհում թագավորները, նախագահները, վարչապետները, դիկտատորները, չգիտեմ, դրանք են ղեկավար, բոլորը ծառայմենյանց, նորմալ է, այս աշխարհի օրենքը նորմալ է, այդպես էլ կլինի, բայց երկնքի արքայության մեջ հակառակը պիտի լինի, ամեն զավակ Աստծո որդի ինչ պաշտոն որ ստանում է, այդ պաշտոնի տված հնարավորությունները պետք է ծառայեցնի ավելի շատ Աստծո եկեղեցուն ծառայելու համար, սա Քրիստոսի պատվիրանն է, բայց քանի որ մենք մեղավոր մարդիկ ենք, չենք կարողանում սա ծառայեցնել Քրիստոսի եկեղեցու համար և ավելի շատ ծառայեցնում ենք մեզ համար։ Մեկ ասացված կա շատ հայտնի, ասում է ավելի լավ է հավաբնում առաջինը լինես, քան թե թագավորի պալատում երկրորդը։ Մենք ավելի շատ այս ասացվածքով ենք ապրում, քան թե Քրիստոսի տված պատվիրանով։ Մենք ուզում ենք թեկուս փոքրիկ հավաբուն լինի, ես այդտեղ ղեկավար լինեմ, քան թե երկրորդը մեծ մի հատ պալատում։ Եվ այսպես մեր հավաբները սարքել ենք աշխարհով մեկ և այլն, և այսպես ամեն մեկս բան ենք անում, ատամներով պաշտպանում ենք մեր թագավորության սահմանները, թույլ չենք տալիս ինչ-որ մեկը, ինչ-որ հարց բան որ, վերջը լավ, այս թագավորության մասին հետո կխոսենք, բայց այստեղ ինչն է կարևոր, կարևորն էն է, որ մենք խոնարհեցնենք մեր անձերը, իրոք, ես որ կարդում եմ եկեղեցու պատմությունը, շատ ծանր բաներ է եղել, մի անգամ Համլետ եղբայրը պատմում էր, որ Հովհաննես երզնկացու տարիներին այդ թուրքերը, որ սկսում են արևելքից կամաս-կամաս չվելով գալ դեպի այս մեր տարածքը, հա, այդ բանն եմ պատմում, այդ մեր եկեղեցին, առաքելական եկեղեցին, մասնավորապես այդ Հովհաննես երզնկացին բան է անում, միսիոներական խմբեր է նախապատրաստում, որպիսի այդ ժամանակ իրանք ժողովուրդ էլ չէին, էլի դենց ցեղախմբեր էին, այն աստիճանի բաներ էին, որ ազգություն չունեին, իրանց ազգը, իրանց պահած ոչխարի, ես չեմ ասում, որ արհամար ենք, իսկականից, էլի, ուզում եմ ասեմ, որ մարդ են, էլի, իմ Աստծո ստեղծած մարդիկն են, ի՞նչ տարբերություն, իրանց անունը սև ոչխարի ցեղա կոչվել, սպիտակ ոչխարի ցեղա կոչվել, այսինքն ինչ ոչխար որ պահել են, իրանք իրանց ասոցացրել են, այսինքն կրոն չեն ունեցել, այսպես, այո, այս կենթանական, այսպես, ֆետիշական, ես իմ
բանտես կրոն են ունեցել կամ շամանական վերջը եւ մեր եկեղեցու էս Սուրբ Հոգով լցված մարդիկ որոշել են էս մարդիկ եկել են արդեն սրանց Աստծո լույսը բերեն Քրիստոսի լույսը եւ լինում է այնպես որ շատերը լսում են եւ ապաշխարում են նույնիսկ սրանց ղեկավարներն են ապաշխարում էս ցեղախմբերի թուրքական եւ ի՞նչ է լինում դրանից հետո վա Են մյուս եկեղեցիներից գալի ասում են, սրանք աղանդ են, սրանց մի լսեք, մենք ենք ճիշտ, սկսում են քարոզել, հետո են մյուս միատ ուրիշ եկեղեցուց են գալիս, նրանք էլ են աղանդ, սրանք էլ են աղանդ, մենք ենք ճիշտ, մեզ լսեք, սենց ընենց էս միամիտ էս բան ժողովուրդը, ոչխար պաղ ժողովուրդը, նայմա աշ, նայմա ձախ, ասում է ախպեր ջան, էս քրիստոնյաները իրանք իրար մեջ չեն ջոգի, ով է ճիշտ, ով հասկան, իսլամ են ընդունում, մինչև էսօր էլ գիտեք դրա հետևանքներն ինչ է, ա էս է, Քրիստոսի թակավորությունը չտարածելը, այս ամեն մեկը իրա թակավորությունը լայնացնելը։ Ախպեր ջան, քարոզում էին թո դարձի գային էլի, ի՞նչ էր եղել։ Չէ, ո՞նց կլինի։ Իրանք պետք է քարոզեն, որ հետո իրանք իշխեն։ Դե քարոզեք, ու մտա, գիտեք, չէ՞ ինչ արեցին։ Իսլամ ընդունեցին եւ այդ բոլոր քրիստոնյա ժողովուրդները մեծ մասը հիմա երկնքում է։ Ընդ էլ չկա արդեն չեն ապրում։ Այդ եկեղեցին, որ երկրի վրա էր, տեղափոխվեց երկինք, սաղին մորթին։ Մեզ էլ 15 թվին մարդեցին։ Դե մի քիչ առաջ։ Սա է Աստծո պատվիրանը չպահելը։ Մեզ թվում է, թե այս րոպեին ինձ է ձեռնատու, հա, բայց երբեք Աստծո խոսքը մերժելը երբեք ձեռնատու չի։ Ուրեմն թող քո թագավորությունը գա, ասում է Քրիստոսը։ Մենք ենք ասում աղոթելուց, թող քո թագավորությունը գա։ Շատերը հարցնում են, նեղվում են, մարավանդ էս պատերազմից հետո, խոսակցություններ շատ եմ լսել, ասում են, որ ասում ենք աղոտ քարեք, ասում են, լավ ինչ աղոտ քանենք, ես կան աղոթեցինք, ինչ եղա, որ յանի միատել շանսայնս տո աղոթենք։ Այո, գիտեք, զարմանալի բաներ կա, նույն էտի միշտ եղել է այս հարցը, հոբինգերները, երբ որ խոսում էին հոբի հետ, ասում էին, դու սենց ես, նենց ես, բան, ասում ես, չէ, ախպեր ջան, այդ քիչ հոբը իր համար ոչ միայն Աստված նախ ասում էր, որ ինքը արդար է, ազնիվ է եւ այլն, արդ Աստված է վկայում, էլի։ Այդ հրեշտակների առաջ, Սատանայի առաջ, եթե հիշում եք, ասում Աստված է վախ, արդար, բան, այսպես սուրբ մարդ էր։ Հոբը այսինքն ոչ միայն ամբողջ Աստծո պատվիրանները պահում էր այն ժամանակվա, որ հələ օրենքը տված չէր եւ այլն։ Մի բան էլ գնում իր երեխեքի համար էր զոհմատություն, իր երեխեքի համար էր աղոթքանում, այսինքն այդ իր այդ տված այդ փոքրիկ բանը, որ Աստված տվել էր իրան, ինքը տերություն էր անում։ Մեկ էլ հոբ, այդ աղոթքի պատասխանները գիտենք ինչ եղավ, չէ՞։ Այսպես բաներ լինում է այս աշխարհում։ Մարդ հարթար է, Աստված, Սաղմոս երգուն ասում է, իզուր տեղը էլի փաստորեն լվացի ձեռներս, իզուր տեղը իմ սիրտը մաքրեցի, այն ամբարտավանները շատ էլ լավ են ապրում, մեռնելուց էլ ով չեն անում, վերջ է, հիմա կոնկրետ բառը չեմ ասում, իմաստն եմ ասում։ Եվ այսպես մենք մեր կողքերը նայելով ասում ենք, այ մարդ, ինչ ենք աղոթում, որ ու սկսում ենք չաղոթել, քանի որ արդյունք չկա։ Բայց այս սրա գաղտնիքը հենց այս բառերի մեջ է, թող քո թագավորությունը գա, ինչ ենք մենք աղոթում։ Անտոն անապատականը մի օր անապատի մեջ աղոթ քանում, ասում է, Տեր Աստված, ինչի՞ է, ոմանք հիվանդ են ծնվում, այսպես շուտ են մեռնում, ոմանք առողջ են լինում, տենց էլ անհավատ մեռնում են, ոմանք հարուստ են, ոմանք աղքատ են, վերջ ինչ որ հարցեր է տալիս, այն հարցերը, որ մեր մեջ միշտ կա։ Տեր Աստվածը գիտեք ինչ է պատասխանում, ասում է, Անտոն, քեզ նայի, դու քեզ նայի, ինչի՞ ասենց, ինչի՞ անենց, դա Աստված գիտի։ Ինչ ա ուզում Տեր Աստված ասի։ Ուզում ասի, Աստված իր թագավորությունն ա կառուցում այս աշխարի վրա, եւ այդ թագավորությունը մենք ենք, մենք։ Եթե ինձ հարստություն ա տվել, տվելա, որպեսզի իր թագավորության մեջ էդի ճիշտ ա, եթե աղքատություն ա տվել ինձ, տվելա, որտեղ իր թագավորությունն ա կառուցում, այդպես ա պետ։ Իր թագավորությունը բան չի, ժողովուրդ ջան, բրիլիանտ, ադամանտ, բան, տես քարեր չի։ Իր թագավորությունը մարդիկ են։ Մարդիկ են, Քրիստոսի մարմնի անդամները։ Եթե ինչ-որ մեկին վերաբարձացնում Աստված իր թագավորության հաշվարկի համար է, եթե ինչ-որ մեկին իջացնում է ներքև իր թագավորության համար է, երբ որ մենք աղոթում ենք, թող քո թագավորությունը գա, այսպես ասած մենք համաձայնվում ենք, որ Աստված մեր հետ անի ինչ որ ուզում անի,
իրա թակավորությունը կառուցելու սահմաններում, այսինքն շենքը ո՞նց են սարքում, պատկերացրեք այս շենքը սարքելուց ես քարը ասեր, չէ ինձ չտաշես, ես ուզում եմ սենց մնամ, ցավում ա բան, այդ շպրտեր են կողմ քարտաշը, տես գնա մնա, բայց տաճար չես դառնա, չէ՞, ահա հիմա մենք հոգևոր տաճար ա սարքում Աստված մեզ, մեկին մի քիչ շատ ա տաշում, մեկին քիչ ա տաշում, մեկին այսպես բան ա թողում, մի խոսքով ամեն ինչ որ կատարվում ա այս աշխարի վրա, իմացեք որ Աստված կառուցում ա իր թագավորությունը, եւ Աստված ամեն բան անում ա այդ նպատակով, եթե մենք այս տեսանկյունից նայենք, կհասկանանք ինչի ա շատ հաճախ մեր աղոթները չի պատասխանվում, որտեվ դա վնաս ա իր թագավորության կառուցելու համար, շատ հաճախ էլ պատասխանվում ա, աղոթներ կա, աղոթում ես մի օր հետո պատասխանվում ա, չէ, աղոթք էլ կա, 10 տարի աղոթում ես չի պատասխանվում, բայց մենք ինչպես Քրիստոսը աղոթելուց ասում էր թող քո կամքը լինի, չէ, մենք էլ ամեն անգամ աղոթելուց ասում ենք թող քո կամքը, թող քո կամքով լինի Տեր Աստծո, մենք կարծես վստահում ենք, կամ եթե չենք վստահում, ուզում ենք վստահել, որ Աստված մեզնից մի քիչ խելոք ա, Աստված ավելի լավ գիտի, Աստված ամեն ինչ գիտի, հավիտենական ա, ուրեմն մի դադարեք աղոթքանելուց, եթե աղոթքի պատասխանները չեք ստանում, ամեն դեպքում մենք հանձնում ենք Աստծո թագավորության կառուցելու համար, մենք պետք է օգտակար լինենք Աստծուն իրա թագավորությունը մտնելու համար, իրա թագավորությունը տարածելու համար, Տեր Աստվածը ուզում ա որ մեր միջոցով տարածվի իրա թագավորությունը, որովհետև իրա թագավորությունը Քրիստոսի մարմինն ա, մենք ենք, կենդանի քարերն ենք, եւ եթե ուզում եք պատկերացրեք որ Քրիստոսը ժայռ ա, եւ այս աշխարհը օվկիանոս ա ալեկոծված, եւ ով մտնում ա այս աշխարհ սկում ա, մեռնում ա եւ այլն, այդ ժայռը դուրս գալով փրկվում ա, մտնում ա թագավորություն, եւ այդ ժայռը պատկերացրեք որ բան ա, այսպեսի ժայռ ա, իշքան մարդ, նոր մարդ ա բարձրանում ժայռ վրա, այդ ժայռը այդ մարդու չափով լայնանում ա, մոտարապես սենց պատկերացրեք, ամբողջ մարդկությունը որ բարձրանա այդ ժայռ վրա, այդ ժայռը կլայնանա եւ տեղ կլինի, Քրիստոսը ասում ա ես գնում եմ երկինք, այնտեղ շատ-շատ են բնակարանները, բայց եթե քիչ լինեն մի մտածեք, կգնամ ես ձեր համար կնախապատրաստեմ, Աստված բոլորին ուզում ա ընդունի, իր թագավորության մեջ բոլորը տեղ ունեն, բայց մենք խանգարում ենք, շատ հաճախ խանգարում ենք եւ թույլ չենք տալիս, մենք չենք մտնում, ուրիշներին էլ թույլ չենք տալիս որ մտնի, ուրեմն երբ որ ասում ենք թող քո թագավորությունը գա, մենք իրոք ուզում ենք որ իր թագավորությունը գա, Աստծո թագավորությունը գա իր օրենքներով, եւ եթե այդ թագավորության մեջ մենք չենք կարողանում մեր տեղը գտնենք, սխալը պետքա մեր մեջ փնտրենք, սխալը մենք ենք, սա շարունակությունն էլ նույնն ա, թագավորության մեջ այսպես ասում ա, թող քո կամքը լինի ինչպես երկնքում այնպես էլ երկրի վրա, երկնքում Աստծո կամքն ա կատարվում, իսկ երկրի վրա շատ հաճախ իր զավակները խոչընդոտում են Աստծո կամքը կատարելու, գիտեք ինչ են խոչընդոտում, որտեղ Աստված ազատություն ա տվել մեզ, եւ մենք ազատ կամք ա տվել մեզ, եւ մենք մեր ազատ կամքով բան ենք կանգնում, դեմ ենք կանգնում Աստծո կամքին, եւ այսպես խոչընդոտվում ա Աստծո թագավորության տարածվելը, մենք դժվարացնում ենք Աստծո գործը, փոխանակ ուրեմն ենթարկվենք եւ հեշտացնենք Աստծո գործը, այո մեր էգոիզմը, մեր անznապաշտությունը, մեր հպարտությունը թույլ չի տալիս որպեսզի մենք խոնարհեսնենք մեր գլուխները, որպեսզի Քրիստոսի գլուխը երևա, սա բերաբերս ամենածանր, ամենադժվար բանը կատարում են այս վատ իմաստով, կատարում են քրիստոնյաները, որ թույլ չեն տալիս Աստծո թագավորությունը տարածվի, երբեք անհավատները չեն կարող խոչընդոտ լինել, մենք ենք խոչընդոտ լինում, եւ իշքան բարձանում ա պաշտոնը, այնքան ավելի խոչընդոտում են, այնքան ավելի խոչընդոտում են, եւ սովորական մեր նման հավատացյալներից մինչեւ եկեղեցու բարձագույն ղեկավարությունը իշքան պաշտոնը բարձանում ա, այնքան ավելի թագավորությանը խոչընդոտ ա լինում, ես այս անգին խոսքերը չեն, ես ով եմ որ սենց բաներ ասեմ, սրանք Հովհաննես Ոսկեբերանի խոսքերն են, գիտեք ինչ ասում Հովհաննես Ոսկեբերանը, ասում ա հոգևորականներից շատ քչերն են փրկվելու, շատ քչերը, շատ քիչ մարդ ա փրկվել հոգևորականներից, եկեղեցին գիտի սրա մասին, դրա համար աղոթք ա անում, ամեն պատարագի ժամանակ աղոթք ա անում,
սարկավագներից այդ դպիրներից սկսած մինչև կաթողիկոս։ Ուղափառ եկեղեցին ռա նույն աղոթքանում, պատրիարքների համար, կաթոլիկ եկեղեցին էր։ Եկեղեցին գիտի սա։ Իշքան պատասխանատվությունը բարձանում է, այնքան ծանր է լինելու։ Ում շատ է տրված, շատ է չէ պահանջվելու։ Այն ժամանակվա սրբերը հասկացել են սա։ Անապատական հայրերի ամենահայտնի խոսքը գիտեք որն է եղել։ Ասեն փախիր կնոջից եւ գիտեք ումից։ Բա մի անգամ ասել եմ, թե չեք հիշում։ Փախիր կնոջից եւ եպիսկոպոսից։ Կնոջից պարզ է, եպիսկոպոսից գիտես խեն փախը, որ հանգավճ չձեռնադրվեն, չբռնի իրանց ձեռնադրի, որ պաշտոն չստանան, մարդիկ փախել են պաշտոնից, վախեցել են։ Այսօր ինչ ենք անում, սպասի Վարդանի, այսպես ասած, ոտի տակը փորեմ, որ ես դառնամ ղեկավար քարոզիչ, չեմ պատկերացնում, որ դժվար են փրկվելու, վախեցել են մարդիկ, իրոք վախեցել են։ Այդ ոսկե բերան, բան, որ կարդում ենք, դրանց զորրովից համարյա, ոնց ասեմ, համարյա ծեծելով եպիսկոպոս քահանա բան են դարձել, փախել են մարդիկ, մարդիկ են եղել իրանց վնասել են, բան, որ բան չանեն, իրանք հասկացել են, որ իրանք դժվար են փրկվելու։ Մենք որ սովորական հավատացել ենք մեր վրա ոչ մի այսպես բան չկա, պատասխանատուներ, լուրջ պատասխանատվություն չկա, դժվար ենք փրկվում, բայց այդ մարդիկ, որ այդ մեծ պաշտոնների են, ոնց պիտի փրկվեն, շատ դժվար է, ժողովուրդ ջան, իրանք պետք է թողենք, որպեսզի Աստծո թագավորությունը տարածվի, Աստծո թագավորությունը թող գա։ Իսկ եթե մենք ուզում ենք այստեղ Տեր Աստվածը որոշել է այսինչ տեղը դնի, այսինչ մարդուն, ես ասում չէ, սպասի ես գնամ, որպեսզի տեղ տնօրինեմ, բայց ես խոչընդոտում եմ, ստեղ քիչ բաներ ունեմ, հնարություններ ունեմ, պաշտոն ստանալուց հնարություններս մեծանում է, ու Աստծո թագավորությանը խոչընդոտում եմ։ Ուրեմն երբ որ մենք աղոթք ենք անում, մեր աղոթքի պատասխանը չի գալի, մի նեղացեք Աստծուց, Աստված ավելի լավ գիտի ինչն ա մեզ, հավատացեք, Աստված ավելի լավ գիտի ինչն ա մեզ օգուտ, ինչն ա վնաս։ Մենք չենք հավատում սրան, էլի, չէ՞ հավատում ենք, ստեղ հավատում ենք, բայց կյանք չի դառնում, պրակտիկորեն մենք չենք հավատում։ Եվ սա Ադամից ա գալիս, բարի ու չարի գիտության ծառխի ա ուտում, Աստված ասներ ինչն ա բարի, ինչն ա չար, Սատանին ասես չէ դու որոշի, ինչն ա բարի, ինչն ա չար, Աստվածների նման կլնեք, մինչև հիմա էդ ենք, մենք ենք որոշում, Աստված ասում ա բարին ենա, որ դու ստեղ Հայաստանում մնաս, ասում չէ, ես պետք գնամ Ամերիկա, ես եմ որոշում ինչն ա բարին, ինչն ա չար, այդ պտուղն ա, մինչև հիմա աշխատում ա մեր մեջ, այդ Աստծուն չլսելու աննազանդության պտուղը։ Աստված ասում ա բարի աղոթք անելու, ես որոշում եմ, այս կան վաղ աղոթք եմ արել, ինչ ա եղել, որ մի հատ էլ աղոթք, ես որոշում եմ, որ աղոթք անելը բարի ա։ Ես որ ասում եմ, ես հենց ինձ նկատի ունեմ, չմտածեք, թե ձեր վրա հարցակվել եմ, ես ինձ նկատի ունեմ, ինձ, անկեղծ ասում եմ, տես որ մտքեր է եղել, չէ, հետո Աստված մի կերպ դաստիարակել այսպես ասած այս տարիների ընթացքում, պետք է վստահենք Աստծուն, որպեսզի իր թագավորություն տարածվի նախ մեր մեջ, հետո մեր միջոցով, ուրեմն մյուսների մեջ, թող քո կամքը լինի ինչպես երկնքում, այնպես էլ երկրի վրա։ Հետո մեր ամենօրվա հացը տուր մեզ այսօր, այո, Տեր Աստվածը գիտի ինչ ա մեզ պետք, Տեր Աստվածը գիտի, որ մենք սնունդի կարիք ունենք, այսպես հագուստի կարիք ունենք, տան կարիք ունենք, ես շատ գիտեմ, տեղի կարիք ունենք, ամեն ինչ գիտի Տեր Աստվածը, եվ այդ ամեն ինչը տալիս ա այդ իր թագավորության բանի մեջ, օգուտը տեսնելու մեջ, նա ուզում ա մեզ մտցնի իր թագավորությունը։ Դրա համար Հիսուսը ասում ա, որ ժողովուրդ ջան, երբ որ աղոթք եք անում, նախ և առաջ խնդրեք Տեր Աստծու արքայությունը, նրա արդարությունը, մնացած ամեն ինչը կտրվի ձեզ, որտեղ Աստված գիտի, որ դրանք ձեզ պետք են։ Միշտ մենք կախքատ երկրում ենք ապրում, միշտ ինչ-որ բան չի երիկում, այսպես ա, բայց Աստված գիտի, որ դա մեզ պետք ա, երբ որ պետք լինի կտա, երբ որ չի տալի, մտածում ա, որ պետք չի, հիմա կասես ոնց պետք, չախպեր, պետք ա նախ, բայց Աստված իր թագավորության մեջ, օրինակ հավատացյալը ռակով հիվանդացել ա, մեռնում ա, չէ, ժամ մարդ կա աղոթում են, բժշկվում ա, չէ,
Փառք են տալիս Աստծուն բան։ Մարդը էլ կաղոթում, ինչի՞ բժշկում, մեռնում է։ Ինչի՞, ի՞նչ տար, այնի նրանից վատն է։ Ասում եմ, մի մտածեք, որ սելով ամի աշտարակը փլվեց մեռան, ձեզնից վատն էին։ Կամ են որ Պիղատոսը արյունը մորթեց, խառնեց զոհերի մեջ, ձեզնից վատն էին, չէ՞։ Ասում եմ, եթե չափաշխարեք, դուք էլ ինչի՞ Աստված էսպես անում։ Անտոնի պատասխանը՝ դու քեզ տես, դու քեզ նայի։ Մի շատ բան է, բայց գիտենք, իրա թակավորությունն է այսպես։ Որովհետև դատաստանի օրը այդ Ռակով Հիվան մարդը, եթե ճիշտ է իրան պահել, ընդունել է դա Աստծուց, իրան պետք է բժշկությունը, պետք է, բայց ինքը ասում է ոչինչ, եթե Աստված հարմար չի գտնում, թող այսպես լինի։ Եվ ինքը վկայել է Աստծուն, այն մյուս Հիվանների համար լավ է եղել, դատաստանը վերջը, ժողովուրդ ջան, գիտեք էլ Աստված ոնց է օգտագործում։ Եվ շատ վկայություններ կա, որ մարդիկ, իսկական քրիստոնյաները շատ հիվանդությունների մեջ ուրախ, զվարթ ապրել են, այն առողջ մարդիկ տեսասնարա, սրանց Աստված է, ի՞նչ է, որ սենց այս մարդիկ սենց հիվանդությունների մեջ, նեղությունների մեջ, աղքատությունների մեջ ապրում են և փառք են տալիս Աստծուն։ Պողոս Առաքյալը Տիմոթեոսին գրում է. Սնունդ և հագուստ ունենալով բավարարվենք։ Սնունդ և հագուստ ունենալով բավարարվենք։ Բավարարվում ենք արդյոք։ Ոչ, չենք բավարարվում։ Մի հատ ընկեր ունեմ Կևից, ասում է Վարդան, ծեր 70-ն անց է, չէ՞, ընկեր եմ ասում, դե ընկեր է, այլ ընկերություն ենք անում, ասում է Վարդան, ես որ երիտասարդ էի, տունը մի հատ շալվար կար, այդ շալվարը, ով որ մի հատ տեղ էր գնում, հագնում գնում էր, ասում է սենց ենք ապրել մեծացի, հավատացյալ Մարդա, ասում է այսօր իմ աղջիկը գարդիրոբը բացում է, ասում է Նիեչևը նաձեց, ոչ հագնելու բան չունեմ, բայց ասում է շարված է 20-ատ, 30-ատ տարբեր շորեր, 20-ատ կլնի, 20,000-ատ կլնի, մեկը հագնելու բան չունի այդ մարդը, չի բավարարվում, չբավարարող մարդը մի հատով էլ չի բավարարվում, 1,000-ատով էլ չի բավարարվում, այսպես է, մարդը որ լիքը փող ունի, ասում է լավ կլնի մի հատ էլ նավ ունենամ, չի բավարարվում էլի, նավ ունենում ասում է մի հատ էլ սամալյոտ ունենամ, սամալյոտ էլ անում ասում է լավ մի հատ էլ բան թռնեմ տիեզերք, մի հատ էլ այս է, այո, հանունար է մարդը բավարարվի, գիտեք ինչի, որտեղ մարդը կարա բավարարվի մենակ Աստծո հոգիով, մեր հոգին է, որ պահանջում է, Աստված գիտի, որ մեզ այդ հոգևոր սնունդ է պետք, և հայրերս մեր ամենօրյա հացը տուր մեզ այսօրը, հենց հասկացել են առաջի հերթին հոգևոր սնունդ, ամեն օր հավաքվել են, աղոթք են արել, սուրբ գիրք են կարդացել, և առաջի դարերի եկեղեցին ամեն օր հաղորդություն են ստացել, ամեն օր, դրա համար հզոր են եղել, զորավոր են եղել հոգևոր իմաստով, այսօր շաբաթը մեկ կա, տոնորերին կա, դե մենք տարին մեկ, որ գնում ենք, շատ լուրջ ադալժենյա ենք անում Աստծուն, տենց գնում հաղորդություն ենք ընդունում, Աստված էլ փառավորվում է, եկեք մեղագանք, մեղագանք Աստծո առաջ, այս մեր արածների համար, մենք ենք մեղավոր, Հռոմի պապը մեղավոր չի, մենք ենք մեղավոր, մի օր խոսում էինք, հոգևորականները սենց արին, նենց արին բան, մի իմաստուն մարդ ասեց, այդ հոգևորականները լուսնից են եկել, մեր տներից են, չէ՞ դուս եկել, հիմա իմ տղեն, որ դառնա քահանա, դառնա եսի մինչ, ո՞վ է մեղավոր, ես եմ մեղավոր, ես իրան իմ ամբողջ կյանքում իրան սովորացրել եմ, որ ես կյանքում ես ամնում, աղբեր, ես կեր, ես խմ, ես հակի, ես ամնում ես կյանքում, այդ մարդը տենց դաստիարակված գնում է, եթե Աստված այցելություն չարեց, չփոխեց, ոչ մի փոխվի այդ մարդը, ոչ մեկին մի դատեք, մենք ենք մեղավոր, ես որպես Քրիստոսի զավակ չեմ փառավորել Աստծո անունը, չեմ աղոթել, համարել եմ, որ իմ կամքը ավելի կարևոր է, համարել եմ, որ ես ավելի լավ գիտեմ, ինչնա բարի, ինչնա չար, մեղա Աստծո, դե լավ, դե որ մեղա են գալիս, հաջորդ խոսքը ասում է, և ներիր մեր մեղքերը այնպես, ինչպես որ մենք ենք ներում մեզ, մեր դեմ մեղք գործածներին, մեր պարտապաններին և այլն, մենք Աստծուն, Աստված ասում է, դե որ դու տենց լավ գիտես ինչնա ճիշտ, ինչնա չար, քո ձևով եմ ներելու քո մեղքերը, այնպես ինչպես դու ես ներում, ես հենց այդպես եմ ներելու քեզ, այսինքն մեր մեղքերը ներելը կախված է մեզնից, հայրմենում տենց է գրած, մենք ասում ենք ներիր մեր պարտքերը այնպես, ինչպես մենք ենք ներում, ոնց կներես, տենց էլ կներվես, ոնց չես ների, ատենց էլ չես ներվի, այսպես է, բայց հեշտ ասա, ներել ու ներվել, եթե բոլորին ներենք, մեր բոլոր պարտքերը կներվի, և մեր դեմ բոլոր մեղ գործածներին ներենք,
մեր պարտքերը դժվար չի, հեշտ է, Աստծո պատվիրանները շատ հեշտ է, մնում անենք։ Ուրեմն այնպես, ինչպես մենք ենք ներում մեզ, բայց դե Տեր Աստվածը գիտի, որ քրիստոնյաները, հավատացյալները պեսամ շուստրի են, կներեք է ժարգոնային խոսակցության համար, բայց այդ ժարգոնը կարևոր չի, իմաստն է կարևոր։ Տեր Աստվածը գիտի, որ բեսան շուստրի ենք եւ բաներ ենք հորինելու, դրա համար հայրմերը սովորացնելուց վերջացնելուց հետո մի հատ էլ ասում, որ չասենք, այսի նշանակում է, ես ասում եմ, որովհետեւ ասում եմ ձեզ, եթե չներեք ձեր դեմ մեղ գործածներին, ձեր երկնավոր հայրն էլ չի ներելու, ուրեմն երկրորդ անգամ ասում, որ չնածելի հորինում ենք, բայց այդ հորինվածքը աշխատելու է մինչև մեր մեռնելու օրը, դրանից հետո էլ չի աշխատելու։ Մեր մեռնելու օրն էլ եփա, եթե մեկը գիտի իր մեռնելու օրը, թող ասի։ Ճամբարի ժամանակ երեխեքից մեկը ասում էր, դե այս կյանքը բան վայելեն, գիտեք, ինչ որ լսել է իրանց ընտանիքում, այդ ասում։ Մեռնելուց մի օր առաջ կապաշխարեմ, չէ, այտենց չասեց, ասեց մեռնելուց առաջ կապաշխարեմ, համլետեղբորը հրավիրել էինք, բան էր անում, դաս էր անում, բան, ինքն էլ այդ հարցը տվեց, համլետեղբայրն ասեց, ես քեզ մի հատ լավ խորհուրդ ունեմ, տղա ջան, մեռնելուցդ մի օր առաջ կապաշխարես։ Երեխան ասեց, նայեց, ասաց, հա, ես քեզ խորհուրդ եմ տալի, մեռնելուցդ մի օր առաջ ապաշխարի, լավ խորհուրդ է, մնում այմանանք, երբ ենք մեռնում։ Այո, բայց չենք ապաշխարելու, մեր սիրտը ուրիշ ձևի է, գիտեք, Դաստայևսկի կարդացել եք, լավ, Դաստայևսկին գիտեք ով է, շատ մեծ գրող է, շատ լուրջ հավատացյալ է եղել, լիքը մեղքեր է գործել, ինքը չի համաչում, գրում այդ մեղքերը, իր սաղ այդ վեպերը իր մեղքերի մասին է, բայց հետո ապաշխարել է, լուրջ քրիստոնյա դարը, շատ լուրջ քրիստոնյա, եւ ես Դաստայևսկին, որը միշտ հավատ ունեցել է, բայց քրիստոնեական կյանք չի ունեցել, խառնվել է երիտասարդ ժամանակ հեղափոխական ինչ-որ խմբերի բան, որոնք հեղափոխություն են արել, ցարին սպանել, եսկոմ, ենկոմ, բռնվել է, բռնվել է, տարել են գնդակահարելու, ասում է, շարվել ենք, մեշոկները հակցրել են գլխներին, բաները պահել են, եւ ասում է, ես մտքումս աղոթք արի, ասի, Տեր Աստված, եթե հանգարց ինչ-որ հրաշ կլինի, ու ես չմեռնեմ, ես քեզ խոստանում եմ, իմ ամբողջ կյանքը նվիրելու եմ քեզ, մեղք չեմ գործելու, աղջկեր հետևից չեմ գնալու, վերջը, գիտեք, ինչ է խոստանում արդ, մեռնելուց, այսպես մի քանի վայրկյան առաջ, աղոթք է անում Աստծուն, արդեն պետք է կրակեն, մեկ էլ ձյու ոտնաձայնը լսվում, գալիս է ցարը, որոշել է գնդակահարությունը փոխարինի, ասենք ես կան տարվա Սիբիր, հա, տաժանակիր աշխատանքի, եւ Դաստայևսկին ասում է, փառք տվեցի Աստծուն, Աստված լսեց աղոթքս, բայց իմ խոստումը չպահեցի, այդ բանից եկել է Սիբիրից, Աքսորից, սկսել է մեղք գործել, ինչ գիտեք անել, վերջը, եւ ինքն է գրում այդ, էլի, այսպես է մարդը, եթե նույնիսկ մենք մտածենք, որ մի օր առաջ կապաշխարենք, բան, այդպես բան չկա, ապաշխարում հենց հիմա պետք է ապաշխարենք, հիմա է ժամանակը, մեր սիրտը պետք է փոխվի, ապաշխարությունը մենակ մեղագալը չի, մենք պետք է փոխվենք, մենք պետք է համաձայնվենք Աստծո հետ, մենք պետք է համաձայնվենք, որ Աստծո բարին է բարի, Աստծո բարիքն է բարի, ոչ թե մեր ուզածները, մենք պետք է փոխենք մեր դիրքը, ուրեմն ներին մեր պարտքերը այնպես, ինչպես մենք ենք ներում մեզ պարտ եղողներին, եւ մի տանիր մեզ փորձության, այլ փրկիր, այլ ազատիր մեզ չարից, մենք խոստովանում ենք, որ մենք տկար ենք, մենք չենք կարա փորձությանը դիմանալ, եթե կդիմանանք, մենակ Աստծո ողորմությունով կարող ենք դիմանալ, եւ այսպես խոնարհ դերք են գրավում Աստծո առաջ, եւ ի՞նչ է, ո՞նց է ավարտում աղոթքը, քանի որ այլ ժամանակ չունենք, նորից ասում եմ, որովհետև քոնն է թագավորությունը, որովհետև քոնն է զորությունը, որովհետև քոնն է փառքը, հավիտյանս հավիտենից ամեն, ուրեմն Աստծուննա թագավորությունը, Աստծուննա զորությունը, ամբողջ փառքը Աստծուննա, եթե այս աղոթքը ամեն օր անում ենք, օրը մի քանի անգամ ենք անում, բայց սենց մեխանիկորեն բլբլացնում ենք, կրկնում ենք, այսօրվանից կարող ենք հենց հիմա մեղագալ եւ սկսել ճիշտ ձևով աղոթել, թող Աստծո կամքը լինի, Աստծո թագավորությունը եւ Աստծո զորությունով թող լինի ամեն բան, թող չարի բոլոր խորամանկ ծրագրերը խափանվեն մեր վրայից, մեր ժողովրդի վրայից, մեր ընտանիքների վրայից, մեր եկեղեցու վրայից,
մեր եղբայրակության վրայից, մեր ազգի վրայից եւ մեր միջոցով թող Աստված փառավորվի, թե այս երկրի մեջ, թե այս երկրից հետո, ամենտեղ։ Ուրեմն ամեն ինչ սկսվում է մեզանից, եթե իմանալով կանչված ժողովուրդը ասում է Տեր Աստվածը, ապաշխարի, դարձի գա, թողնի իր աչար ճանապարհները, ես կնայեմ երկնքից, կայցելեմ իրանց եւ իրանց երկիրը կբժշկեմ։ Սա Աստծո խոստումն է, եթե իմ անունով կանչված ժողովուրդը։ Սիրելի քրիստոնյաներ, Քրիստոսի անունով կանչված ժողովուրդ, եթե մենք դարձի գանք, եթե ապաշխարենք, մենք Նիկոլը չէ, Քոչարյան Ռոբերտը չէ, մենք եթե ապաշխարենք, դարձի գանք եւ Աստծո պատվիրանները սկսենք պահել, Աստված այցելություն կանի ու կբժշկի։ Թող Տերը ողորմի բոլորիս, ամեն։